Չինաստանում կորոնավիրուսի հետևանքով 170 մարդ է մահացել, մոտ 2000-ը վարակված են։ Չինաստանից դուրս վիրուսի 98 դեպք է արձանագրվել աշխարի 18 երկրներում։ Դրանից ելնելով առողջապահության համաշխարհային կազմակերպությունը արտակարգ դրություն է հայտարարել։ Ըստ կազմակերպության ղեկավար Թեդրոս Ադանոմի, այդ որոշման հիմքում Չինաստանից դուրս տիրող իրավիճակն է, քանի որ վարակը սկսվել է երկրից դուրս տարածվել։ Կորոնավիրուսի տարածումը կանխարգելելու համար Չինաստանում հայտարարված արտակարգ դրության պատճառով այնտեղ ապրող որոշ հայեր Հայաստան են վերադառնում։ Անգլերենի ուսուցչուհի Էմա Պետրոսյանն ապրում է Թիանջին քաղաքում, աշխատանքի չի գնում, սպասում է, մինչև երկիրը բնականոն կյանքի վերադառնա։ Այդ քաղաքում մինչ այսօր վարակի 20 դեպք է գրանցվել, ըստ նրա քաղաքում խուճապը գնալով նվազում է։ Ապրում եմ Թիանջին քաղաքում, ճիշտ ասած մենակ 3 ընդհանրապես դեմից դուրս չեմ եկել։ Այսօր նորից դնից դուրս եկա, քանի որ պիտի մթերք գնեի ու ի տարբերություն նախորդ օրերի այսօր ավելի շատ մարդիկ կային փողոցում ու նաև մի քանի նոր խանութներ էին բացվել, որոնք մի քանի օր էին չեն գործում, այսօրվանից արդեն աշխատում են։ Կարելի է ենթադրել, որ խուճապը նվազել է։ Հայաստան վերադառնալու ծրագիր Էման դեռ չունի, կարծում է, որ այդպիսով վարակվելու ռիսկն ավելի կմեծանա, իսկ Հայաստանում դրա դեմ պայքարի բավարար միջոցներ դեռ չկան։ Ըստ նրա, եթե Չինաստանում շատ արագ կարող են հայտնաբերել վիրուսը և կանխարգելել, Հայաստանում վարակի դեպքում բուժվելու հավանականությունը նվազագույնն է, իսկ հայերին Չինաստանից տեղափոխելու պետական որևէ նախաձեռնություն առայժմ չկա։ Առաջի օրերին իսկապես խուճապ կար ու մարդիկ խառնվել էին իրար, միանգամից բոլորը պլանավորում էին քաղաքը լքելու, այսինքն Չինաստանից առհասարակ հեռանալ, հատկապես խոսքս վերաբերվում է արտասահմանցիներին, ոչ միայն հայերին, այլ ընդհանրապես այստեղ ապրող ու աշխատող արտասահմանցիներին, բայց կոնկրետ մեր դեսպանատունը որևէ քայլ դեռևս չի ձեռնարկել, այսինքն տարհանում չի իրականացվում և կապի դուրս եկել են միայն խնդրել անձնական տվյալները։ Պետական աջակցության բացակայությունից բացի Չինաստանաբնակ հայուհին նաև ապշած է հայրենակիցների բացասական արձագանքից, երբ իրենցից ոմանք համացանցում հայտնել են, որ վերադառնում են Հայաստան։ Այս ընթացքում շատ են նամակները, բոլորը անհանգստանում են, Հայաստան գտնվող մեր հարազատները, ընկերները, ընտանիքի անդամները, բայց դրան զուգահեռ նաև կեղծ ինֆորմացիա եմ ես ասում, այսինքն իրենք այնտեղ անհանգիստ տարբեր լրատվամիջոցներից կեղծ ինֆորմացիա են ստանում, հետո այդ ամեն ինչը փոխանցում են մեզ։ Դրան գումարած երեխեքի շատերը այստեղի հարցազրույցներ են տվել հայկական լրատվամիջոցներին, և երբ որ կարդում են կոմենտները, անձամբ ես այսօր առավոտյան շատ վատ էմոցիաներ ունեցա, ստացա, երբ որ կարդում էի կոմենտները, ինչ արձագանք է լինում մեր հայրենակիցների կողմից, բոլորը վատաբանում են, գրում են՝ մի վերադարձեք, այդ վիրուսը մեր մոտ եք բերելու, ինչի է գնացել, եթե գնացել եք, այնտեղ մնացեք։ 210 ամերիկացիներ արդեն էվակուացվել են Չինաստանի Ուհան քաղաքից, որը հենց վիրուսի տարածման օջախն է համարվում։ Երկու ամերիկյան ավիաընկերություններ հայտարարել են, որ հաջորդ շաբաթվանից սկսած չեղարկելու են թռիչքները Չինաստանի ուղությամբ։